Ողջունում եմ բոլորին, բարի գալուստ Աննա-Ինֆո, այսօր մեր հետևորդու խնդրանքով խոսելու եմ կին տղամարդ հարաբերությունների մասին, ինչպես նաև ինչպես դուր գալ տղամարդուն, մեր հետևորդուին էր խնդրել։ Միշտ մենք առաջ այդ մեծ տարիքում ենք սկսում նայել այդ ամեն ինչին, բայց չէ որ երեխաները փոքրուց դաստիարակվում են ինչ որ կերպ եւ դա ազդում է հետագա ուրեմն հարաբերությունների վրա շատ ցանկալի է որպեսզի տղա երեխաներին մեծացնելուց սովորացնեն հարգել կնոջը եւ կանանց էլ սովորացնեն հարգել տղամարդկանց, քանի որ այդ գաղափարն է ընդունված, որ տղան ոնց որ մերն է տղային միշտ ավելի ինչ-որ բաներ են տալիս, այսինքն առավելություններ, այսինքն սեռային հավասարություն եւս չկա, չնայած հիմա կանայք ունեն շատ իրավունքներ, բայց առաջվա համեմատ, բայց էլի ինչ-որ ձև իրանք ճնշված են։ Կնոջ իրավունքների այդ պաշտպանումը եւ այլն նաեւ ազդում է տղամարդու երջանկության վրա, այսինքն շատ կարեւոր է, չէ՞ որ եթե տղամարդը իրան պահում է ոչ այնքան ընտանիքում ճիշտ, այդ ժամանակ նաեւ տուժում է այդ ընտանիքի մթնոլորտը, ընդհանուր երջանկությունը, այսինքն բոլորը արդյունքում տուժում են։ Դրա համար շատ կարևոր է սովորացնել տղա երեխաներին հարգել կնոջը ու նույնը նաև աղջիկներին հարգել տղամարդուն։ Կին տղամարդ հարաբերությունները հետո մյուս ստադիան, երբ որ արդեն սկսում են հանդիպել։ Ինչն է շատերի սխալը, որ անում են։ Սկզբում սկսում են խաղալ իրար հետ։ Խաղալ նկատի ունեմ անկեղծ չեն, այսինքն ամեն մեկը փորձում է իդեալական երևալ դիմացինի աչքերում, բայց այսինքն թաքցնում է թերությունները, ասենք բնավորության գծեր, փորձում է ցույց է տալիս, որ դիմացինի մեջ իրան ամեն ինչ դուր է գալիս, չնայած որ դուր չի գալիս, բայց ոնց որ գիտակցաբար ինքը իրան էլ է խաբում, որ վայ չէ ինձ դուր է գալի, ինձ դուր է գալիս, բայց իրականում հետո ինչ է տեղ ունենում, ամուսնանում են ու հասկանում են, որ վայ էս մի քիչ ուրիշ մարդ էր, ասենք, ես ուրիշ մարդ էի պատկերացնում, դրա համար շատ ցանկալի է, հենց գաղտնիքը դրա մեջ է, այդ անկեղծության, որ մարդիկ իրար հետ լինեն անկեղծ հենց սկզբից, իրենց պահեն բնական, խոսեն բնական, չփորձեն ինչ-որ ավել բաներ անել, որպեսզի դուր գան դիմացինին գերեն, որտեղ դրանք շատ հետո, շատ արագ կարա հոդս ցնդի։ Եթե մարդիկ իրարը չեն, այսինքն մեկ հարաբերությունները մի օր բան է լինելու, կամ պրավալա գնալու, կամ եթե նույնիսկ ամուսնանան, հետագայում կարող է բաժանվեն, կամ երջանիկ չլինեն, ուղղակի չբաժանվեն։ Գիտեք ինչն է ամենահետաքրքիրը, որ իրականում ամեն ինչ այնքան պարզ է, շատ պարզ է, հենց ամբողջ գաղտնիքը այդ պարզության մեջ է, մարդիկ չգիտակցելով միշտ ընտրում են դժվար ճանապարհ, այսինքն խաղալ, ասենք սուտ ասել, ձևացնել, այդ ավելի դժվար է ու ամեն ինչ խառնում է իրար, իսկ պարզությունը, անկեղծությունը ամենահեշտ ճանապարհն է, հարցը լուծը։ Եթե ամուսինները, ասենք, չեն ուզում ապրեն որպես ուղղակի իրար հետ ինչ-որ սենց օտար, ինչ-որ սենց դիստանցիայով, այսինքն որ անդունդ լինի իրանց մեջ, ուզում են որ լինեն ամուր ընտանիք, պետք է ուրեմն իրար հետ լինեն անկեղծ։ Թե լինի կին տղամարդ կապ չունի, եթե դուք անկեղծ եք ու կամ ձգտում եք դրան ու տեսնում եք, որ ձեր դիմացի մարդը չի գնում դրան, կամ ինքը տեսակով այդպիսին չի, կամ տեսակով, կամ պատրաստ չի հլը, կամ չի հասել, չի հասունացել ստադիային այդ անկեղծության, միգուցե ուղղակի դա ձեր մարդը չի, կամ եթե դուք զգում եք, որ մարդը ունի պոտենցիալ եւ կարա անկեղծ դառնա, ուղղակի ժամանակ է պետք, ուրեմն տվեք շանս այդ մարդուն ու փորձեք օգնեք իրան, որ ինքը
գնա այդ անկեղծության։ Իրականում ուղղակի պետք է իրար սիրել, զիջել, ինչա սիրել, այդքան ասում ենք սիրել, ինչա սերը։ Երբ որ դու կարաս քեզ դնես մի կողմ, հանում քո երկրորդ կեսի, այսինքն մարդը սովորաբար ամենաշատ սիրում է ինքն իրան։ Այդ մարդու տեսակն է, ինքը տենց է ստեղծված։ Բայց նկատել եք, որ օրինակ ծնողները, մայրերը, լավ մայրերը, լավ հայրերը իրանց կդնեն մի կողմ հանուն իրանց երեխայի։ Այդա սիրելն է, նույնն էլ անձնական հարաբերություն։ Եթե դու կարող ես օրինակ քո առողջության մասին չմտածես, որտեղ այդ պահին քո երկրորդ կեսը ավելի շատ ունի օգնության կարիք, դու քեզ դնես մի կողմ կամ ուրիշ շատ բաներում դնել քեզ մի կողմ չի նշանակում քո անձը մոռանալ, քո եսը մոռանալ, դառնաս փալաս կամ ինչ որ չգիտեմ ինչ, вообще կապ չունի։ Խոսքը ուրիշ բանի մասին է։ Երբ որ քո երկրորդ կեսը ունի կարիք, դու քեզ մոռանաս ու քո երկրորդ կեսի ուրեմն կողքին լինես ու իրան ինչով կարաս սատարես։ Սիրելը նշանակում է, որ դու քո դիմացինին սիրում ես ամեն ձևով, այսինքն թեկուզ բոլորս ունենք թերություններ, բոլորս, բայց դու քո երկրորդ կեսի թերությունները, եթե տեսնում ես դրանք քո համար շատ փոքր են, դու չես նկատում այդ թերությունները, իսկ եթե մարդ փորձում է դիմացին անդադ փոխի, պայքարում է, այս ինչը սենց, այս ինչը նենց, ուրեմն չի սիրում այդ մարդը, իսկ եթե երկրորդ կեսը ձեր ունի ինչ-որ գիծ, որ ձեր համար անհանդուրժելի է, միգուցե դա ձեր երկրորդ կեսը չի, որովհետև երբ որ մարդուն սիրում ես, այդ ամեն ինչը ինքնըստինքյան գնում է։ Ես ունեմ վիդեո այդ ամուսնական նախնական շրջանի դժվարությունները, մարդիկ ունենում են բախումներ, բնավորություններ եւ այլն։ Օրինակ ես ու կինս երկուս էլ տեսակով լիդեր ենք, ասենք ինքն էլ է լիդեր, ես էլ ինքն էլ ենթարկվող չի, ես էլ ենթարկվող չեմ տեսակում։ Ոնց ենք մենք ապրում։ Մենք զիջում ենք իրար։ Այսինքն արդեն մենք իրար ճանաչում ենք, արդեն գիտենք իրար բոլոր այդ բնավորության բաները, արտահայտչամ ոնց կարա մարդը ինչ որ կարա պորտ կա մի մոմենտ կարող է, այսինքն գիտենք մենք արդեն իրար ու փորձում ենք իրար զիջելով բան անել, որտեվ երկուս էլ տեսակով լիդեր ենք, այսինքն այդ դժվար է իրականում երկու այդ տեսակի մարդու իրար հետ։ Ամբողջ գաղտնիքը այդ անկեղծության, փոխզիջման մեջ է։ Ընտանիքը ռինգ չի կամ ինչ որ ասենց որ դու գահ չի, որ պետք է բազմես։ Ընտանիքը, ի՞նչ է ընտանիքը։ Ընտանիքը երկու մարդ են, ու երեխեքն էլ հետագայում, որոնք պետք իրար հետ ապրում են մի տանիքի տակ, հələ պատկերացրեք մի տան մեջ իրար հետ։ Այսինքն այդ մարդիկ պետք է իրար լինեն ամենամոտ մարդիկ։ Իրանք չպետք է իրար հաշվի ինքնահաստատվեն, չպետք է իրար ինչ ասեմ, այդ մարդիկ պետք է իրար թև ու թիկունք լինեն։ Այսինքն պետք է իրար համար ամենամտերիմ մարդը լինեն այդ մարդիկ իրականում։ Չէ՞ որ ամեն մարդ մենակության զգացողություն ունենում է ու ինքը տանջվում է դրանից։ Այդ շանսը որ մարդը այդ մենակության զգացողությունը չունենա։ Գոնե 80%-ով մեղմվի, որտեղ բոլորս էլ մեկ է, հոգու խորքում մի քիչ մենակ ենք։ Այդ կա, այդ բնության օրենքն է։ Ոնց որ մարդը մենակ ծնվում է, մենակ գնում է կյանքից։ Այդ իր տեսակն է, դա տենց է մարդ ստեղծված։ Պետք չի որ ինչ որ մեկը ձեր համար լինի ավելի մտերիմ, քան ձեր երկրորդ կեսը, ամեն մարդ իր տեղը ունի։ Ծնողները իրանց տեղը ունեն։ Կինը չի կարա փոխարինի, օրինակ, մորը, մայրը չի կարա փոխարինի կնոջը։ Տղամարդուց միջելուց շատ բան է կախված, ասեմ, տղամարդը պետք է կարողանա եւ մորը ուշադիր լինի, եւ կնոջը ուշադիր լինի։ Մայրը չպետք է այդ ուշադրության պակաս զգա տղայի կողմից։ Իհարկե շատ կանայք կան, որ մեկը տղան ինչ էլ անի, մեկը այլ իրանք, նույն իրանց տեսակն է, բայց հիմա ամեն դեպքում 1000 մարդ 1000 բնավորություն։ Ասենք ես բոլորի մասին չեմ կարող մի վիդեոյի մեջ սենց բոլորին վերաբերի, սա բոլորին չի վերաբերում։
ամեն մեկը թող իրանը վերցնի, մարդը զգում է, երբ իրան է վերաբերում տվյալ բանը, ինչ եզրակացություն կարող ենք անել, եթե ինձ նայում են ծնողներ, ովքեր ունեն փոքր երեխաներ, սովորեցեք ձեր երեխաներին հարգել հակառակ սեռը, թե չէ մտածելով հենց թեկուզ ձեր երեխայի մասին, որ հետագայում ձեր երեխան ունենա ամուր երջանիկ ընտանիք, ոչ թե կոնֆլիկտներ անընդհատ ինչ-որ ռազլադներ եւ այլը եւ այլը։ Հանուն ձեր երեխայի։ Երկրորդը, երբ որ սկսում եք հանդիպել, մի խաղացեք, մի փորձեք ավելի լավ երևալ, եղեք անկեղծ։ Երրորդը, զիջեք իրար, սիրեք իրար, մի մրցեք իրար հետ։ Իրարից մի բան բասեք ոչ մեկի մոտ, փորձեք զրուցել, իրար հետ գնալ դիալոգի, համարեք, որ ձեր այդ կողքի մարդը ձեր ամենամտերիմ ու հարազատ մարդն է, պետք չի, ես եկեք ստեղ շատեր կարող ասեմ, բա ծնողները, ծնողը ուրիշ է, ես ասում եմ, սա մենք խոսում ենք անձնական հարաբերությունների մասին, ծնողը միշտ ծնող է, ծնողի տեղը ոչ մեկ չկա զբաղացնի կյանքում, եղեք ուղղախոս ավելի, այսինքն մի խճճեք իզուր կծիկը, իմաստ չունի, դա ոչի բան չի բերել։ Բոլոր մարդկանց մեջ էլ առաջանում են այդ, ոնց ասեմ, այդ նիդապանիմանիա, էլի, որ իրար չեն հասկանում։ Այդ կարելի է լուծել։ Մի խոսքով պարզության մեջ է ամբողջ գաղտնիքը։ Ու իհարկե մարդը պետք է լինի ձեր մարդը, այսինքն ձեր տեսակը։ Նման, մոտ պետք է լինի, ձեր մարդ, դուք այդ պետք է զգաք, այդ ոչ մեկ չի կարող ձեր տեղը ասի։ Ինչպես դուր գալ տղամարդուն, գիտեք ինչ, մի քիչ շատ սենց ընդհանուր է այդ հարցը, ինչպես դուր գալ տղամարդուն, նայած որ տղամարդուն, ասենք ամեն տղամարդ մի ճաշակ ունի, ամեն տղամարդու ինչ-որ կանանց տեսակ, մի տեսակ է կամ մի երկու տեսակ է դուր գալիս, ասենք Շատ դժվար է այդ հարցին պատասխանել, որպես տղամարդ կարող եմ ասել նաև ինչ չեն սիրում տղամարդիկ, որ կանայք անում են։ Տղամարդիկ չեն սիրում, որ կինը շատ սահմանափակում է իրանց ազատությունը, շատ կանայք դա անում են։ Իրանք ուղիղ ոչինչ չեն ասում, բայց անընդհատ հսկում են։ Տղամարդը տեղիք տա չտա, իրանք տենց հսկում են, այդ որ մտնում են հեռախոսն են ստուգում, Ուրեմն, եթե այդ աշճանի է հասել, ուրեմն ձեր հարաբերությունում լուրջ խնդիր կա, պետք է լուծել, եթե դուք այդքան հեռու եք իրարից գտնվում, պետք է մտերմանալ իրար հետ։ Ինչքան տղամարդուն սահմանափակում եք, այնքան ինքը ուզում է տնից փախնի։ Տենց է տղամարդու տեսակը։ Ինքը սովոր է, ինքը գեներով արդեն վաղուց եկած, շատ հնուց եկած, այդ ոնց որ գենետիկ կոդի մեջ է արդեն տղամարդու, որ ինքը Ինչքան իրան սահմանափակում են, ինքը ուզում է փախչի։ Օրինակ, եթե իմ կինն էլ ինձ սահմանափակեր, ես կուզեի անդադ գնայի, դիտմամբ, հակառակ ոնց որ, ասենք դա հակառակ ռեակցիա, որտեղ մարդու ոնց որ գցեց բանդակը, ասես դուրս մի արի։ Դուրս գալ ես նկատի չունեմ հենց բառից բուն իմաստով տնից դուրս գալ։ Բառից այլ նկատի ունեմ, որ ասենք կնոջից ոնց որ հեռու, անդադ ոնց որ կխուսափի կնոջից։ Ինչ կանանց են սիրում տղամարդիկ։ Տղամարդիկ սիրում են աշխուժ, ասող խոսող, ծիծաղող, սենց հումորով կանանց։ Ես կարդում եմ Ռոբերտ Գրինի գիրքը, որտեղ ասում էր, որ Գրինը օրինակ էր բերում, որ դիսկոտեկայում թե որտեղ աղջիկ մի հատ տենց ըստ ստանդարտների գեղեցկուհի նստած անկյունում եւ ոչ մի տղամարդ նրան չէր մոտենում, իսկ միակին, որ ավելի քիչ էր գեղեցիկ ըստ էլի ստանդարտների, որտեղ դա շատ հարաբերական էր գեղեցկությունը, իմ կարծիքով կնոջ համար ամենակարևորը շարմ ունենալն է, ոչ թե դիմագծային բաները, որտեղ կան շատ գեղեցկուհի այդ ստանդարտի, բայց այնքան սառն է, որ չես ուզում դաժե շփվես, մի բան խոսում ես sense ոնց որ քեզից էներգիա տանեն։ Իսկ ավելի քիչ ստանդարտի գեղեցկուհի ամբողջ տղամարդիկ իրար շուրջն են, որտեղ ինքը տենց աշխուժ, խոսածող ու Գրինը այդ էր գրում, որ տղամարդիկ չեն մոտենում այդ, այսպես ասած, գեղեցկուհի կանանց, որովհետև իրանք վախենում են, որ մերժվեն, այդ կնոջ այդ սառնությունը, այդ կինը գիտի, որ ինքը գեղեցիկ է, չէ, ըստ ստանդարտների նույնց եմ նշում, գիտի, որ ինքը գեղեցիկ է, ու
ինքը դրանից ոնց որ sense ասում է, այս չլինի, ուրիշը կլինի։ Սովորավոր իր շուրջը կարան պտտվեն, բայց տղամարդիկ չեն մոտենում։ Տղամարդը շատ ծանր է տանում, երբ իրան մերժում են, իհարկե սխալ է, հիմա կարող է այդ աղջիկը ուրիշ ճաշակ ունի, չի նշանակում տվյալ տղամարդն է վատը, նշանակում է այդ աղջիկը ուղղակի ուրիշ ճաշակ ունի, պետք չի այդ ինքնասիրության վիրավորում համարել։ Ես ձեզ մաղթում եմ երջանկություն բոլորիդ, բոլորդ եղեք երջանիկ եւ բաժանորդագրվեք մեր ալիքին, դրեք լայք, եթե հավանեցիք վիդեոն, ձեզ համար օգտակար էր այն, եւ մենք կհանդիպենք հաջորդ վիդեոներում, մնացեք խաղաղությամբ, հաջողություն։